մեծ արգոներ կաներ, ինձ համար մեծ պատիվ է այսօր այստեղ գտնվել և մասնակցել նման մի շատ կարևոր քնարկման, քնարկում, որը կարծում եմ դեռևս շատ-շատ տարիներ առաջ պիտի արվեր, բայց այնուհանդերձ լավ է, որ կունե հիմա մենք սրա շուրջ փորձում ենք լուրջ քնարկումներ արել, այն հուսով, որ ապագայում կունենանք նաև նրա գործնական կիրառումը։ Քանի որ խոսքը գնում է Լեռնային Ղարաբաղի Հայաստանի Հանրապետության դե յուրե միացման, բնականաբար շատ կարևոր է հստակեցնել, թե ինչպիսի տիտղոս, այսինքն ինչպիսի իրավական կարգավիճակ ունի ներկայումս Լեռնային Ղարաբաղի տարածքը։ Միջազգային հարաբերությունների մեջ տարածքային վեճերը եղել են և շարունակելու են լինել, քանի դեռ աշխարհում գոյություն ունեն տարբեր պետություններ և ազգեր։ Ըստ այդմ, միջպետական հարաբերությունները կարգավորող իրավունքը, այն է միջազգային իրավունքը, պետք է գտնի այն ընդհանրական չափորոշիչը, որով որոշելու և ամրագրվելու է տվյալ տարածքի իրավատիրությունը։ Նման չափորոշիչը հանդեսանում տարածքի միջազգային իրավական կարգավիճակը, ավելի պարզ ասած, միջազգային իրավական փաստաթղթով, որ պետության տիտղոսն է ամրագրված տվյալ տարածքի նկատմամբ։ Նշածս լիովին վերաբերում է Լեռնային Ղարաբաղին, Ադրբեջանը իր իրավունքները Լեռնային Ղարաբաղի նկատմամբ խարսխում է մի կեղծ հիմնադրույթի հիման վրա, իբր Լեռնային Ղարաբաղը եղել է Ադրբեջանի մաս։ Նման պնդում կատարելով հանդերձ, Ադրբեջանը երբևէ չի վկայակոչում որևէ միջազգային իրավական փաստաթուղթ, որով ամրագրվել է Ադրբեջանի տիտղոսը Լեռնային Ղարաբաղի վրա։ Համարոտակի անդրադառնանք Լեռնային Ղարաբաղի և ընդհանրապես Ղարաբաղի տիտղոսի հարցին, փորձենք լուսաբանել այն։ Հաճ չեմ համարում խորանալու պատմության մեջ, քանզի համաշխարհային պատմագիտական մտքի կողմից ճանաչված իրողություն է, որ հին և միջին դարերում ընդհանրապես չի եղել Ադրբեջան պետություն, հետևաբար Լեռնային Ղարաբաղը չէր կարող պատկանած լինել մի բանի, որը չի եղել։ Ադրբեջանական պնդումները իբր սեփյան կամ ղաջարական Իրանը եղել ադրբեջանական պետություններ, որովհետև իբր այդ պետություններում իշխող վերնախավերը ունեցել են թուրքական ծագում, կամ իբր նրանց արքունիքում խոսել են թուրքերեն, միանգամայն անհետեթ են։ Մի կողմ թողնելով սեփյանների և ղաջարների ծագման նրանց գործածած լեզվի հարցը, պարզապես նշենք, որ այդ գործոններով չէ, որ որոշվում է պետության ազգային պատկանելությունը։ Պատմագիտության կողմից ընդունված փաստ է, որ օրինակ Բյուզանդիայում մի ամբողջ դարաշրջան իշխել են ծագումով հայկայսել էր, սակայն այս իրողությունը մեզ հիմք չի տարիս պնդելու, որ Բյուզանդիան եղել է հայկական պետություն։ Ինչևից է, վերադառնանք բուն հարցին։ Պատմության ընթացքում Ղարաբաղի տիտղոսին 19-րդ դարի սկզբին արդեն գրեթե 3 դար սկսած 1555 թվականի Ամասիայի պայմանագրից, չնայած դրան հաջորդած 6 թուրք պարսկական պատերազմին հարավային Կովկասի արևելյան հատվածի վրա անսակարգ կերպով հաստատված է եղել Իրանի գերիշխանությունը և ամրագրված նրա տիտղոսը։ Հարկ է նշել, որ այս ժամանակահատվածում ոչ հայկական, ոչ էլ առավել ևս ադրբեջանական որևէ տիտղոսի մասին խոսք անգամ չէր կարող լինել, քանզի տիտղոսը կամ ավելի պարզ լեզվով ասած տարածքի պատկանելության հարցը որոշվում է միջպետական հարաբերություններում միջազգային համապատասխան փաստաթղթով։ 18-րդ դարում հարավային Կովկասում ի հայտ է գալիս մի նոր ուժ՝ ռուսական կայսրությունը, որը 19-րդ դարի սկզբից սկսում է գերիշխող դիր գրավել հարավային Կովկասի տարածաշրջանում։ Նախ 1804-13 թվականների պատերազմի արդյունքում Ռուսաստանը Պարսկաստանին ստիպում է հրաժարվել Ղարաբաղի, Գանձակի, Շաքի, Շիրվանի, Դերբետի, Ղուբայի, Բաքվի և Թալիշի խանություններից, ինչպես նաև այլ տարածքներից։ Ապա և 1826-28 թվականների պատերազմի հետևանքով նվաճում է Երևանի և Նախիջևանի խանությունները։ Այստեղ ձեր ուշադրությունը ուզում եմ հրավիրել երկու հանգամանքի վրա։ Նախ
Երբ խոսում ենք նվաճելու մասին, ապա միջազգային իրավական տեսանկյունից այն նշանակում է տվյալ տարածքի տիտղոսի փոխանցում մի սուվերենից մեկ այլ սուվերենի։ Տվյալ դեպքում դա եղել է անցում պարսկականից ռուսականի։ Ոչ հայերը, ոչ էլ հետագայում հորինվելիք ադրբեջանցները իրավական տեսանկյունից այստեղ գոյություն չունեն։ Երկրորդ, Շուշի կամ Ղարաբաղի խանության սահմանները եղել են շատ ավելի ընդարձակ և ներառել են քուր Արաքսյան ողջ միջագետքը։ Նման վարչական բաժանման հիմքը ոչ այնքան պատմական է եղել, որքան բնական սահմաններով երկրամասի կենսունակության ապահովելու ձգտում։ Հետևաբար Ղարաբաղի սահմանները շատ ավելի լայն ընդգրկում ունեն, քան Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, Արցախի Հանրապետության կամ առավել ևս Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի սահմանները։ Այսպիսով 1813-ից մինչև 1917 թվականները Ղարաբաղի վրա միանշանակորեն հաստատված է եղել ռուսական կայսրության գերիշխանությունը և տիտղոսը։ 1917 թվականի նախորյակին Հարավային Կովկասը վարչականորեն բաժանված էր 4 գուբերնիայի՝ Բաքվի, Ելիզավետպոլի, Թիֆլիսի և Երևանի, 2 օբլստի՝ Կարսի և Բաթումի, ինչպես նաև 2 օկրուգի՝ Զաքաթալայի և Սուխումի։ Հարկ է ընդգծել, որ վարչական այս բաժանումը և վարչական միավորների սահմանները որևէ կապ չունեն երկրամասի ոչ պատմական անցյալի, ոչ էլ ազգագրական պատկերի հետ։ Դրանք ստեղծված են ռուսական կայսրության կողմից և հարմարեցված են երկրի կառավարման ռուսական պատկերացումներին։ Ելիզավետպոլի գուբերնիան ըստ էության ներառել է իր մեջ նախկին պարսկական Յանջայի և Ղարաբաղի խանությունները։ Բնական է, որ ռուսական կայսրության տիրապետության ողջ ժամանակահատվածում 1813-ից մինչև 1917 թվական անհետեթ կլինել խոսել ադրբեջանական որևէ իրավատիրության մասին։ Իրավական, ինչպես նաև պատմական տեսանկյունից ամենախճղղոց ժամանակաշրջանը սկսում է 1917 թվականից և շարունակվում մինչև 1922 թվական։ Հիշենք, որ 1918 թվականի փետրվարյան հեղափոխությունից հետո Կովկասի փոխարքայության փոխարեն Հարավային Կովկասում ժամանակավոր կառավարությունը ստեղծում է Օզակոմը, Ասոբի Զակավկասկի կամիցետ։ Այն գործել է 1917 թվականի մարտից մինչև նոյեմբեր։ Նոյեմբերից Օզակոմին փոխարինվում է Անդրկովկասի կոմիսարիատը, Զակավկասկի կոմիսարիատ, որը գոյատևել է մինչև 1918 թվականի ապրիլ, երբ գերմանա-թուրքական ճնշման տակ հայտարարվում է Անդրկովկասի դեմոկրատական ֆեդերատիվ հանրապետություն ստեղծելու մասին։ Սա ըստ էության Հարավային Կովկասի անկախության հռչակումն է Ռուսաստանից։ Եթե Օզակոմը և Անդրկովկասի կոմիսարիատը ռուսաստանյան տեղական կառավարման կառույցներ էին, ապա Անդրկովկասի դեմոկրատական հանրապետությունը իրեն անկախ է հռչակել։ Այստեղ անհրաժեշտ է շեշտել, որ միջազգային իրավունքի տեսանկյունից անկախության հռչակումը չեր փոխում Հարավային Կովկասի, ներառյալ Ղարաբաղի միջազգային իրավական կարգավիճակը։ Համաձայն միջազգային իրավունքի միակողմանի հայտարարությունները չեն կարող ստեղծել իրավունքներ, այլ կարող են առաջ բերել միայն պարտավորություններ։ Միջազգային համայնքը շարունակում էր Հարավային Կովկասը դիտարկել որպես Ռուսաստանի տարածք։ Հարավային Կովկասի այս կարգավիճակը չփոխվեց մինչև իսկ այն բանից հետո, երբ 1918 թվականի մայիսին այն տրոհվեց 3 մասի և հռչակվեցին Վրաստանի, Ադրբեջանի և Հայաստանի հանրապետությունները։ Նշյալ պետությունները մինչև 1920 թվականի հունվարը չստացան միջազգային համայնքի կողմից ճանաչում։ Հետևաբար այդ համայնքի համար Հարավային Կովկասը ներառյալ Ղարաբաղը շարունակում էր մնալ որպես Ռուսաստանի տարածք։ Բնականաբար Հարավային Կովկասում 3 անկախ պետությունների հռչակումով սահմանների հարցում իհարկ եկան լուրջ խնդիրներ։ Կողմերը սկսեցին առաջ քաշել իրարամերժ հավաքություններ, օրինակ, քանի որ Թիֆլիսը համարվեց վրացական քաղաք, ապա անհասկանալի տրամաբանությամբ վրացիները իրենց հավաքությունները սկսեցին ցուցաբերել Թիֆլիսի ողջ նահանգի նկատմամբ։ Նույն Ադրբեջանը,
Քանի որ Ելիզավետ Պոլը Գանձակը հայտարարվեց Ադրբեջանի մայրաքաղաք, ապա Ադրբեջանը սկսեց հավաքնել Ելիզավետ Պոլի նահանգի ողջ տարածքի վրա ներառյալ Ղարաբաղը եւ Զանգեզուրը։ Հարկ է նշել, որ Փարիզի խաղաղության վերահաջողողը, որի իրավարարությունների շրջանակում էր նոր պետությունների ճանաչման հարցը, մերժեց այս մոտեցումը։ Այսինքն, մերժեց նորաստեղծ պետությունների սահմանները նույնականացնել ռուսական կայսրության վարչական սահմանների հետ։ Ավելին, քանի դեռ կար Ռուսաստանում օրինական իշխանության վերահաստատման հույսը, միջազգային հանրությունը մերժում էր ընդհանրապես այդ երկրների ճանաչումը։ Ինչպես արդեն նշել ենք, ճանաչումը տեղի ունեցավ միայն 1920 թվականի հունվարի 18-ին և 19-ին Փարիզի վիաժողովի գերագույն խորհրդի կողմից, որի անդամներն էին Բրիտանական կայսրությունը, Ֆրանսիան և Իտալիան։ Նրանք էլ ճանաչեցին այս երեք երկրներին և սահմանների հստակեցման հարցը թողեցին հետագա հստակեցմանը։ Ճանաչումից մեկ ամիս անց 1920 թվականի փետրվարի 24-ին նույն վիաժողովի կողմից ստեղծվեց Հայաստանի սահմանները որոշող հանձնաժողով Commission for the Delimitation of the Borders of Armenia, Մեծ Բրիտանիայի, Ֆրանսիայի, Իտալիայի և Ճապոնիայի ներկայացուցիչների մասնակցությամբ, արդեն ազգերի լիգայի խորհրդի անունից համատեղ զեկույցով հստակեցվեց Հարավային Կովկասում սահմանազատման delimitation-ի սկզբունքը։ Այստեղ մասնավորապես ասվածը հետևյալը. Ինչ վերաբերում է Հարավային Հայաստանի պետության և Վրաստանի, ինչպես նաև Ադրբեջանի սահմանին, ապա այդ հանձնաժողովը գտնում է, իսկ այդ հանձնաժողովը ուզում եմ կրկնել, սա ազգերի լիգայի, այսինքն այդ ժամանակվա ամենաբարձր օրինական կարգավիճակ ունեցող կառույցի գերագույն խորհուրդն էր, այսինքն ներկայիս ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը, այսինքն այս փաստաթուղթը պատկանում է նրանց։ Ուրեմն այդ հանձնաժողովը գտնում է, ներկայումս նախընտրելի է ստեղծել վերոհիշալ սահմանների հստակեցման վերաբերյալ այնպիսի համաձայնության արդյունքներին, որոնց երեք հանրապետությունները իրենք կհանգեն պայմանագրի մեջ։ Այն դեպքում, եթե Սույն հանրապետությունները իրենց սահմանների վերաբերյալ չեն հանգի որևէ համաձայնության, ապա հարցը պետք է փոխանցվի ազգերի լիգայի իրավարարությանը, որը կստեղծի միջդաշնակցային հանձնաժողով տեղում որոշելու վերոհիշալ սահմանները, հաշվի առնելով որպես սկզբունք ազգագրական տվյալները, այսինքն ազգագրական տվյալները նկատի ունի ազգերի ինքնորոշումը, և այս սկզբունքով արդեն իսկ որոշվել է Հայաստանի ու Ադրբեջանի սահմանը, այսինքն հայ-ադրբեջանական, ինչպես նաև հայ-վրացական սահմանազատման հարցերը վերապահված էին ազգերի լիգային, որն էլ իր որոշումը պիտի խարսկեր ազգաբնակչության տվյալների հիման վրա։ Հայաստանի սահմանները որոշող հանձնաժողով կարատարեց համապատասխան ուսումնասիրություններ և ներկայացրեց քարտեզը։ Սա տեսնում ենք այդ մեծ քարտեզը, ինքը բավականին մեծ քարտեզ է, երևի 2 մետրով 3-ի վրա, որից ակնհայտորեն երևում է, որ Փարիզի վիաժողովը ոչ միայն Լեռնային Ղարաբաղն է համարում Հայաստանի տարած, այս ամբողջը արևելյան սահմանն է Հայաստանի Հանրապետության, այլ նաև Դաշտային Ղարաբաղի և Գարգմանքի մի մասը։ Այս որոշումը վերահաստատվեց Սևրի պայմանագրի, սա ներկայիս Ստեղծության Ղարաբաղի տարածքի բացառության մի փոքր հարավում, և նաև հյուսիսը ամբողջ Գարգմանքը մինչև ներկայիս Թովուս և Ղազախ։ Այս որոշումը վերահաստատվեց Սևրի պայմանագրով 92-րդ հոդվածում, որտեղ ասված է. Հայաստանի և Ադրբեջանի և Վրաստանի հետ սահմանները որոշել են երկրների ուղղակի համաձայնության միջոցով։ Ցավոք սրտի այս որոշման վիճարկված չէր իրականություն դառնալու, քանի որ արդեն 1920 թվականի ապրիլից Ադրբեջանը, իսկ 1920 թվականի դեկտեմբերից Հայաստանը բռնազավթվեցին բոլշևիկյան 11-րդ կարմիր բանակի կողմից,
Եվ շատ պետությունները դադարեցին գոյություն ունենալ որպես միջազգային իրավունքի սուբյեկտներ։ Հետագան ավելի հայտնի է, նորահաստատ սովետական իշխանությունները կուսակցական որոշումով վարչական վերաբաշխումներ արեցին, հայաբնակ զգալի տարածքներ, որոնք Փարիզի բեհաժողովի սկզբունքի կիրառման դեպքում անվիճելիորեն հայաստանյան պիտի լինեին, դրվեցին Բաքվի վարչական ենթակայության ներքո։ Այսուհանդերձ, առ այսօր ազգերի լիգայի նշալ որոշումը ոչ մեկը չերգալ չի հայտարարել։ Այո, այն չի իրագործվել, սակայն նաև չերգալ չի հայտարարվել։ Հետևաբար, ՍՍՀ-ն տրոհումից հետո, հատկապես 1991 թվականի հոկտեմբերի 18-ի ադրբեջանական պետական անկախության վերականգնման սահմանադրական ակտից հետո, որով ներկայիս Ադրբեջանը դարձավ Ադրբեջանի առաջին հանրապետության իրավահաջորդը, հետևաբար նաև չերյալ հայտարարեց սովետական իշխանության տարիներին Ղարաբաղի հետ ունեցած մինչև իսկ վարչական կապը եւ օրինական փաստաթուղթի մեջ մնաց միայն 1920 թվականի փետրվարի 24-ի որոշումը, որի մասին խոսեցի։ Հիմա տեսնենք ինչ ունենք ներկայումս եւ այսպես ասած ինչ կա գետնի վրա։ Ադրբեջանի նախահարցակ պատերազմի հետևանքով ակամայից տեղի է ունեցել բնակչության տարանջատում եւ ըստ այդմ սահմանների հաստատում ըստ ազգերի լիգայի առաջկաշած սկզբունքի հայերը որոշակի տարածքներ են կորցրել Դաշտային Ղարաբաղում եւ Հյուսային Արցախում։ Հսկայական սեփականություն Բաքվում փոխարենը որոշ տարածքներ են ձեռք բերել Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզին հարող շրջաններում։ Եթե որևէ մեկն ուզում է, որ հայերը վերադարձնեն Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզին հարող շրջանները, ուրեմն միաժամանակ հայերը պիտի վերադարձվեն մինչև 1991-94 թվականների պատերազմի ժամանակ, ինչպես նաև ազգերի լիգայի 20 թվականի փետրվարի 24-ի որոշման պահ հայերով բնակեցված բոլոր տարածքները եւ հայերի սեփականությունը։ Ամփոփելով կարող ենք անել հետեւյալ եզրականությունը։ Առաջին՝ պատմության ընթացքում չի եղել մի որևէ թեկուս կարճատև ժամանակահատված, երբ որևէ միջազգային փաստաթղթով Ղարաբաղի նկատմամբ ամրագրված է եղել Ադրբեջանի տիտղոսը, պարզ ասած Ղարաբաղը եղել է Ադրբեջանի մաս։ Երկրորդ՝ համաձայն Փարիզի բեհաժողովի հատուկ հանձնաժողովի զեկույցի Լեռնային Ղարաբաղն առ այսօր կրում է Հայաստանի Հանրապետության տիտղոսը։ Ավելին, Հայաստանի Հանրապետության տիտղոսն ամրագրված է ներկայումս Ադրբեջանի կողմից վերահսկվող ևս 7-8000 քառակուսի կիլոմետրի վրա, իհարկե առանց հաշվի առնելով Նախիջևանի տարածքը։ Կարծում եմ, որ մենք պիտի միջազգային հանրությանն ավելի հետևողականորեն ներկայացնենք իրիս կողմից կատարված առաջարկներն ու որոշումները, և պնդենք, որ ներկա վիճակի ցանկացած շեղում ի վնաս հայերի նշանակում է ստալինյան քաղաքականության հաղթանակ միջազգային իրավունքի նկատմամբ։ Հարցը պետք է ներկայացնել Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքի ամբողջականության վերականգնման հենքի վրա և միակ լուծումը դիտարկել նշյալ տարածքի Հայաստանի Հանրապետության վերադարձը։ Շնորհակալություն։